Բարև ձեզ, հարգելի քաղաքացիներ։ Երեկվանից բոլորիս ուշք ու միտքը մեր մայր աթոռն է։ Այն լկտի տեղեկատվական նախապատրաստությունն է, որը որ Հայաստանի օկուպացիոն ռեժիմը Նիկոլ Փաշինյանի գլխավորությամբ իրականացնում է մեր մայր եկեղեցու նկատմամբ հարձակման ադրբեջանա-թուրքական ծրագրի շրջանակներում։ Մենք ամիսներ շարունակ տեսնում ենք այդ ծրագրի իրականացման փուլերը, եւ եթե մարդիկ կային, ու ցավոք սրտի այդ մարդիկ կային, ու ցավոք սրտի այդ մարդկանց մեջ նաեւ բավական բարձրաստիճան, ու բավական ազդեցիկ, այսպես, ոչ թե բարձրաստիճան, այլ ազդեցիկ մարդիկ կային, որոնք ասում են, դե սա խոսա, թարգը կտա, կանցնի իր գործերին, ուրեմն դուք լավ չեք պատկերացնում օկուպացիոն ռեժիմի ողջ էությունը, եւ հիմա տեսնում եք, որ ցավոք սրտի արդեն հնարավոր են համարում վեհափառ հայրապետի գերեվարման օպերացիա իրականացնել։ Երեկ դրա մասին գիշերը լայվով մանրամասն խոսել եմ, հիմնականում անդրադարձել եմ այն հարցին, որ սա լավորիչ չի, որ անում են։ Այն իրա այն մյուս ծրագիրը, որ հեսա ժողովուրդը հավաքելու եւ խաղաղ ձևով ինչ որ իրա խոսքերով տենց ինչ որ կոմիտե էր ձևավորում, ինչ էր անում, չափանիշներ էր գրում առաքելական եկեղեցուն ոչ բնորոշ, այսինքն մի մասը բնորոշ, մի մասը շատ կարևոր բնորոշ հատկանիշների բացակայություն, մի խոսքով էլի ինչ որ տենց հիշում եք, բաներ էր անում, նույնիսկ ժամկետներ էր նշում սեպտեմբերի վերջ, հոկտեմբերի սկիզբ, եւ մենք տեսանք, որ այս իրա ծրագիրը երևի թե լուրջ պրոբլեմներ ունի, հակառակ դեպքում նրանք չէին գնա այս ծայրահեղ քայլի։ 2023-ից, շեշտում եմ, իրենց մոտ եղած ձայնագրությունը սլիվ անելուն, դրա հիման վրա արագ վեհափառի դեմ, պնդում եմ, վեհափառի դեմ գործ հարուցելուն, այն մարդիկ, ովքեր որ իրենց թույլ են տալի այս պնդումը անողներին անգրագետ համարել, ուրեմն այդ մարդիկ շատ հաց ու պանիր պետք է ուտեն, որ քրեական դատավարության վերաբերյալ որևէ միտք հայտնելու այսպես իրավունք վաստակեն։ Սա ուղիղ եմ ես ասում։ Եվ երեկվա լայվում բացատրում եմ, թե ինչու եմ ասում։ Հարուցում են վեհափառի դեմ քրեական գործ եւ արդեն ամեն րոպե կարող են իրականացնել վեհափառի գերեվարման գործողությունը։ Ես դրա մասին երեկ մանրամասն խոսել եմ։ Ենթադրում եմ, որ դա կարող է լինել առաջիկա երկուշաբթին, երեքշաբթին, իսկ հաշվի առնելով այն, որ նրանք լինելով ադրբեջանա-թուրքական սիմվոլիզմի մշակույթի կրողներ, նաև հնարավոր է որոշեն, որ հոկտեմբերի 27-ին, այսինքն ոչ թե այս, այլ այն մյուս կիրակի իրականացնեն, պետք է պատրաստ լինենք։ Եվ տեսնում եմ երեկվանից բազմաթիվ համացանցում գրառումներ, շատ այսպես մոտիվացնող գրառումներ, տխուր գրառումներ եւ այլն։ Ես կարծում եմ կարեւոր է, որ իհարկե շատերն ասում են, հայ ինչ գրառումով ինչ, այո, դա այսպես փոքր ազդեցության բան է, բայց իմացեք, որ այս ադրբեջանա-թուրքական մշակույթի կրողները, հայ առաքելական եկեղեցու թշնամիները, հայ առաքելական եկեղեցու եւ հայության դեմ այս գործողությունները ծրագրողները, իրականացնողները մի հատկանիշ ունեն, նրանք հանրային կարծիքին մեծ ուշադրություն են դարձնում։ Եւ ամեն դեպքում կարեւոր եմ համարում, որ եթե դուք իսկապես այս ներքին հուզմունքը, ընդվզումը ունեք, անպայման դրա մասին գրեք։ Իհարկե, խնդրանքս է, որ գիտեք, խոսքի համար մեր երկրում ձերբակալում են, որոշակի զսպվածության էլեմենտներով գրեք, ինչը շատ դժվար է, ես շատ հասկանում եմ, բայց այս պահին բացարձակ այսպես բան չունի, էլի, արդյունավետություն չունի մի հատ էլ գնալ, բռնվել եւ արդյունավետություն դա չունի։ Մի խոսքով, ես կուզենայի, որ մարդիկ արտահայտվեն դրա մասին։ Բայց այս լայվս վերաբերում է մի մեկ ուրիշ շատ կարևոր հարցի, որը խուզարկությունն է։ Դա աշխատող է արվում շատերի կողմից։ Եվ ես ուզում եմ սրան անդրադառնամ, սա շատ կարևոր հարց եմ համարում, հատկապես քննարկվող հարցի համատեքստում, որովհետև վեհարան եւ խուզարկություն արտահայտությունները ասենց շաքարվելու աստիճան իրար հետ կապ չունեցող բաներ են։ Բայց ակնհայտ է, որ նրանք դրան գնալու են։ Ինչու է ակնհայտ։ Հիմա հարց կարող է հնչել, իսկ ինչ գիտես։ Բացատրեմ ինչ գիտեմ։ Բացատրեմ ինչ գիտեմ։ Առաջի անգամ չի, որ այս քաղաքական հոդվածը կիրառվում է։ Բոլորովին վերջերս, օրեր առաջ, Մկրտիչ Սրբազանի նկատմամբ էլ այս հոդվածը կիրառվեց։ Եվ եղել են ուրիշ դեպքեր եւս։ Այսինքն մենք արդեն գիտենք իրենց, այսպես ասած, ինստրուկցիան որն է։ Քրեական վարույթ նախաձեռնելուց հետո նրանք պարտադիր մտնում են դատարան, գաղտնի, գաղտնի չեմ ասում ապօրինի, գաղտնի է լինում էլի, խուզարկությունները գաղտնի են լինում։ Դատավորից ստանում են խուզարկության որոշում, որից հետո նոր կատարում են այդ գործողությունները։ Բայց այդտեղ պրոբլեմ կա։ Այստեղ լուրջ պրոբլեմ կա։ Հիմա տեսեք, երեկվանից արդեն ակնհայտ է, որ այս վարույթը կա։ Երեկվանից արդեն ամեն ինչ պարզ է։ Հիմա ես իրավաբանական հարց եմ բարձրացնելու, թեև այս ամեն ինչը իրավաբանության հետ կապ չունի, բայց հիմա ես իրավաբանական հարց եմ բարձրացնելու հատկապես այն դատավորի համար, որի սեղանին դրվելու է խուզարկության միջնորդությունը։ Նորից ասեմ, դա ծածուկ է, դա հանրությունը չի իմանում։ Հատկապես այդ դատավորի համար, որի անունը առանց որևէ բանի ես չգիտեմ ով է ներգրավվելու, բայց ես պնդում եմ, որ ընդամենը դատավորի անունը հրապարակվի, ով է այդ որոշումը կայացնելու։ Ընդամենը առանց ոչ մի բանի։ Նույնիսկ կարող են գրել՝ ես ձեր ցավը տանեմ։ Այս դատավորն է եղել Վեհարանի խուզարկության որոշում կայացնողը։ Որ ուրիշ ոչ մի բան։ Դա բացարձակապես արգելված տեղեկատվություն չի եւ չի էլ կարող լինել, բնականաբար։ Բայց այդ դատավորը, որ ես հույս ունեմ, լավ չասեմ, իմ հույսերի մասին չխոսեմ։ Այդ դատավորը մի հանգամանք պետք է հաշվի առնի այս թուղթը ստանալուց։ Հանկարծակիություն պետք է լինի խուզարկության դեպքում։ Այսինքն նժարա, մարդու իրավունքներ եւ, այսպես ասած, նախաքննության շահ։ Մենք հասկանում ենք, որ այստեղ նախաքննության շահի մասին չի խոսքը, այլ Նիկոլ Փաշինյանի ադրբեջանաթուրքական խմբակի շահի մասին է խոսքը, այդ մենք հասկանում ենք։ Բայց իրավաբանորեն այստեղ կա երկու շահ։ Մարդու իրավունքների շահ եւ հակադիր շահը նախաքննության շահն է։ Ուրեմն առաջին նժարին կրոնական կազմակերպության, սահմանադրական մակարդակի բարձրացված կրոնական կազմակերպության, հայկականության առանցքը հանդիսացող կառույցի սիրտն է։ Այսօր Վեհարանը գտնվում է Մայր Աթոռում։ Ես հիմա կասեմ, թե ինչ եմ ասում, այսօր Վեհարանը գտնվում է Մայր Աթոռում։ Ամենավերջում կանդրադառնամ այս առաջի հայացքից տարօրինակ մտքին։ Այս կառույցի խուզարկության համար ծանրակշռագույն պատճառներ են պետք։ Ծանրակշռագույն։ Չգիտեմ, այնտեղ պետք է ինչ-որ, պատկերացրեք, ձեր մտածած ամենածանր հանցագործությունը տեղի ունեցած լինի, որ այնտեղ միջին ծանրության արարքի համար, միջին ծանրության արարքի համար։ Էն էլ այն դեպքում, երբ հանկարծակիության էֆեկտը զրոյական է, որտեղ երեկվանից բոլորին պարզ է, որ գալու են, էդ է իրանց ինստրուկցիան, նմանատիպ, այսպես կոչված հանցագործությունների քննության գալու են Վեհարան։ Բոլորի համար պարզ է, եւ այս հանգամանքը պետքա դատարանը չի կարող հաշվի չառնել, որ հանկարծակիության էլեմենտը զրոյական է։ Դա նշանակում է, որ նախաքննության շահ կոչվածը զրոյական է այստեղ։ Զրոյական։ Նախաքննության շահ կոչվածը այստեղ զրոյական է։ Եվ ես հիմա կանեմ պնդում։ Չեմ կարծում, որ այս պահին որոշումը կա, հավանական կարող արդեն միջնորդությունը ներկայացվել է եւ այլն, որտեվ գործողություններ ուրիշ պետք է անեն։ Պետք է այդ այդտեղ հայտնված այդ նախկին հոգեվորականին հարցաքննեն եւ այլն եւ այլն։ Այդ որոշումը կայացնելու շեմին կանգնած դատավորը, որը ինքն է, ստորագրությունը իրանն է, վաղը մյուս օր ես ինձ ստիպեցին, միպեցին, տես բաներ չի անցնելու իհարկե։ Թող իմանա, հեսա մասնագիտական կարծիք ա, որ այս հանգամանքներում, այս պայմաններում նման որոշում կայացնելը ծանրագույն հանցագործություն ա լինելու իրավաբանորեն։ Չեմ ասում երկնային դատաստան եւ այլն, դա իմ տիրույթը չի, ես չգիտեմ, ես չեմ, ես դրա գիտակը չեմ։ Դրա մասին թող մեր հոգեվորականները խոսեն։ Ես դրա գիտակը չեմ, եթե երբեմն էլ դրա մասին արտահայտվել եմ, վստահ չեմ, որ ճիշտ եմ արել, աշխատում եմ չարտահայտվեմ։ Երկնային դատաստանի հարցը իմ այսպես տիրույթում ես չեմ համարում։ Ես ով եմ, ես ինչ որ ժամանակավոր այս կյանքի պարգևը ստացած մեկն եմ, որը որ ոնց եկել է, այնց է գնալու է։ Այդ հավերժի հարցերը իմը չեն։ Բայց այս հարցը, իրավաբանական հարցը, մաքուր մասնագիտական հարց է։ Ես մասնագիտական կարծիք եմ ասում, հա, ու ընդ որում հակառակ կարծիք ունեցողներին ինձ թույլ չեմ տալի անգրագետ ասելու, ի տարբերություն ոմանց, ես պնդում եմ, որ սա ուղղակի հանցագործություն կլինի այս հանգամանքներում խուզարկության որոշում կայացնելը վեհարանի։ Սա էի ուզում ասել։ Հիմա վերջում, ամենավերջում անդրադառնամ, թե ինչի էի ասում, որ այս պահի դրությամբ վեհարանը գտնվում է Մայր Աթոռում։ Ուրեմն ամենայն հայոց կաթողիկոսը գերեվարված կլինի, բանտարկված կլինի, ձերբակալված կլինի, կալանավորված կլինի, շարունակում է մնալ ամենայն հայոց կաթողիկոս։ Երեք օծություն ստացած, որը մենակ մեր եկեղեցում է դա առկա, մեր հնամենի ավանդույթն է սա։ Դեռևս մեր պատմիչներն են գրում, օրինակ, Ներսես մեծ կաթողիկոսի օծության մասին, որպես կաթողիկոս, երրորդ օծում, որը օրինակ հետաքրքիր է, չունեն կաթոլիկ մեր հավատակից քրիստոնյա, կաթոլիկ քրիստոնյաները չունեն, արևելյան ուղղափառները, նու արևելյան ուղղափառ չէ, մի խոսքով տերմինաբանությունը չգիտեմ, ռուս ուղղափառներ, հույն ուղղափառներ, վրացի ուղղափառներ, դու մենք էլ ենք ուղղափառ, բայց անգլերեն տերմինն է Eastern եւ Oriental, որը հայերենով երկուսն էլ արևելյան է թարգմանվում։ Մի խոսքով, այդ եկեղեցիները նրանք էլ չունեն, առաքելական բնույթ կրող եկեղեցիները, եկեղեցիները, որ շատ նման են իրար, իսկ առաքելական ի՞նչ է նշանակում՝ առաքյալների կողմից հիմնված, մեր պարագայում Թադեոս եւ Բարդուղիմեոս առաքյալների։ Առաքելական եկեղեցիներից երևի միակն ենք, որ նախ այսպես օծությունն է, որ առաքելական եկեղեցիներում է շատ կարևոր, որտեղ Քրիստոսից է գալի այդ օծությունը, դրան էլ ուշադրություն դարձրեք։ Քրիստոս օծել է իր աշակերտներին կամ օծել է, այլ Քրիստոս կոչել է իր աշակերտներին եւ օծության կարգն է հաստատել, որով որ հերթով առաքելական հաջորդությամբ մեկը մյուսին, մեկը մյուսին, Թադեոս, Բարդուղիմեոս, որոնք ինչ որ մեկին, հետո ինչ որ մեկին, հետո ինչ որ մեկին, հետո Գրիգոր Լուսավորչին, հետո շարունակում է, հետո շարունակում է, հերթով մեկը մյուսից փոխանցելով հասել են այսօր Գարեգին Վեհափառին։ Սա մաքուր առաքելական հաջորդությունն է, բայց մեր եկեղեցու պարագայում ա, որ բացի եպիսկոպոսական օծությունից նաև կա կաթողիկոսական շքեղագույն ծիսակարգ օծության, որը որ նոյեմբերի կարծեմ 4-ին Գարեգին Վեհափառի օծության 26-րդ տարեդարձն ենք մենք նշելու։ Եվ այսպես ամենայն հայոց կաթողիկոսը որտեղ էլ լինի, շարունակում է լինել ամենայն հայոց կաթողիկոս։ Շարունակում է լինել ամենայն հայոց կաթողիկոս։ Եթե օրինակ, չգիտեմ, ադրբեջանա-թուրքական ուժերի պատճառով նա չի կարող շարունակել իր ժամանակավորապես իր ծառայությունը, լիիշխան է նշանակել տեղապահ, որը ժամանակավորապես իր լիազորությունները կիրականացնի մինչև ամենայն հայոց կաթողիկոսը խոր վիրապից դուրս կգա, այսպես ասած, եւ մենք նորից հնարավորություն կունենանք, այս սցենարի դեպքում եմ էլի իհարկե ասում, նորից հնարավորություն կունենանք վայելել ամենայն հայոց կաթողիկոսի ներկայությունը մեր կյանքում։ Ֆիզիկական առումով, շփման առումով, Իսկ այնպես ամենայն հայոց կաթողիկոսի ներկայությունը իհարկե էլի մեր կողքին է լինելու։ Հիմա վեհարանը, վեհարանը շենքը չի։ Վեհարանը այնտեղ է, որտեղ է ամենայն հայոց կաթողիկոսը։ Կտանենք ԱԿԲ-ի պադվալ։ ԱԿԲ-ի պադվալը այդ շրջանում կլինի հայոց վեհարանը։ Ուր էլ որ տանեն, այդտեղ է լինելու վեհարանը։ Վեհարանը այնտեղ է, որտեղ վեհն է։ Այսքան բան։ Շնորհակալություն, հաջողություն։